Այսօր նոյեմբերի 23-ին վրացուղափար եկեղեցին նշում է Սուրբ Գևորգի տոնը Գիորգոբան։ Տարբեր տեղեկությունների համաձայն Գևորգ Զորավարը ծնվել ու ապրել է 2-րդ դարի վերջում եւ 3-րդ դարի սկզբում։ Ռոմեական կայսրության Կապատովկիա նահանգում հայտնի ընտանիքում։ Ռոմի Դիոկլետիանոս կայսրը պահանջել է հրաժարվել հավատից, նրան բանտեն է դել կապել անիվներին։ Դիմանալով բոլոր հալածանքներին Զորավարը հետ չի կանգնել քրիստոնեությունից, ինչի համար կայսր հրամանով գլխատվել է։ Սուրբ Գևորգը դարձել է քաջության խորհրդանիշը, ամենասիրված սրբերից մեկը, ով համարվում է վրաց ազգի պաշտպանը։ Վրաց ուղափար եկեղեցին տարվա ընթացքում տոնը նշում է 2 անգամ՝ նոյեմբերի 23-ին անիվների վրա տանջանքների օր եւ մայիսի 6-ին գլխատման օր։ Հատկանշական է, որ նոյեմբերի 23-ը նշվում է նաեւ վրաց ուղափար եկեղեցու առաջնորդանի Սուրբ Երրորդություն Սամեպամայր տաճարի օր։